Արաբական գառուն շարժման սկզբից իվեր Թուրքիայի աշխարհիկ համանահդրական ժողովราությունը հաճախ ճանաչվել է որպես մոդել անցումային շրջանում գտնվող արաբական երկրների համար սակայն քաղաքական վերլուծաբաններից շատեր ընդդում են որ Թուրքիան այնքան էլ լավ մոդել չէ քանի որ լուրջ մտահոգություններ են առկա Թուրքիայում լրագրողների ձերբակալությունների մասին Ժողովրդավարության ազգային նվիրաբերում, կազմակերպության եւ միջազգային մամուլի օգնության կենտրոնի կազմակերպած քննարկման ընթացքում վերլուծաբանները խոսեցին Թուրքիայում քաղաքական հաստատությունների լայն բareփոխման եւ իրավական դաշտում մամուլի ազատությունը երաշխավորող օրենքների անհրաժեշտության մասին։ Քննարկման մասնակիցներից ժողովարության ազգային նվիրաբերում կազմակերպության տնօրեն Քարլ Գելշմանը իր բացման խոսքում նշեց, որ մամուլի ազատությունը ճամանապակելու Թուրքիայի կառավարության ջանքերը բացասաբար են անդրադարձել մարդու իրավունքների վրա fron think որպես օրինակ կարելի է նշել հայտնի թուրք լրագրողներ Նադինսոների եւ Ահմեդ Չիկի ձերբակալությունները Թուրքիայի Իսլամոմեդ կառավարության դեմ Ահաբեգչական գործողությունների մեծադրանքով նրանց ձերբակալությունը հետեւել էր թուրք հայ լրագրող Հրանտ Դինկի սպանության մասին հեղինակաց գործերի հրաપરાկմանը Խնարկման մասնակիցներից Բեռնա Տուրանը Բոստոնի Նորթ Իստերն համասարանից նշեց, որ Թուրքիան խիստ բաժանված երկիր է, հատկապես ազգային փոքրամասնությունների իրավունքներին եւ մամուլի ազատությանը վերաբերող խնդիրներում։ Նա կարևորեց Թուրքիայի ազատական դեմոկրատների դերը այդ քննի լուսումնի մեջ։ The issue of freedom violations. Ներագրողների ազատությունների խախտումների խնդիրը ազատական դեմոկրատների անհապաղ միջամտության կարիք ունի։ Այդ խնդիրը կլուծվի միայն Թուրքիայի քաղաքական հաստատություններում բարեփոխումներ մտցնելու շնորհիվ, հաստատություններ, որոնք քաղաքական ուժեր օգտագործում են քաղաքական մրցակցության նպատակով։ Պատասխանելով Ամերիկայի ծայինի հարցումներին լրագրողների պաշտպանության հանձնախմբի ներկայացուցիչ Նինա Օգնյանովան նշեց, որ իր կազմակերպության առաքելությունն է օժանդակել մամուլի ազատությանը Թուրքիայում։ Յուราքանչուր <KARAVALUZI> կառավարություն իրավունք ունի պաշտանելու իր երկրի անվտանգությունը, սակայն այն փաստը, որ 100-ից ավելի լրագրողներ այժմ Թուրքիայի բանտերում են, ահաբեկչական գործողությունների մեծadrankով ինքնին մտահոգում է մամուլի ազատության ջատագովներին։ Մեր հետաքննությունները բացել են, որ այս լրագրողները ձերբակալված են միայն լրագրողի իրենց պարտականությունները կատարելու պատճառով։ Շեշտեց նաև այն փաստը, որ Թուրքիայում լրագրողների ձերբակալության դեպքերը լրագրողներին մղում են ինքնագրakhնության։ Վաշինգտոնում հավաքված վերլուծաբաներ շեշտեցին, որ մամուլի ազատության սահմանափակման ու զուգահեռ խամրում է նաև Թուրքիայի փայլը որպես մերձավոր արևելքի ժողովրդավարական երկրի մոդել։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։